Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ առաքելություն իրականացնող Ռուսաստանն իր պաշտոնական հաղորդագրություններում շարունակում է հաշվի առնել Ադրբեջանի դիրքորոշումը։ 44-օրյա պատերազմից հետո առաջացած վիճահարույց հարցերի դեպքում ներկայացնելով պաշտոնական Բաքվի ձևակերպումները։ Ընդ որում Հայաստանի ռազմավարական դաշնակից համարվող Մոսկվան երբեմն հարկադրված է լինում վերանայել իր իսկ պաշտոնական հաղորդագրությունները հոգուտ Ադրբեջանի դիրքորոշման։ Առաջին դեպքը գրանցվեց պատերազմից ընդամենը 1 ամիս անց, երբ 2020 թվականի դեկտեմբերի 14-ին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը իր պաշտոնական կայքեջում հրապարակված քարտեզի վրա պարզապես փոխեց խաղաղապահ առաքելության պատասխանատվության գոտու սահմանները, փոքրացնելով հայկական վերահսկողության ներքո գտնվող Արցախի տարածքը և պատերազմից հետո Հադրութի շրջանում հայկական կողմին մնացած երկու գյուղերը, Խծաբերդն ու Հին Թաղերը, հանձնելով Ադրբեջանին։ Նույն այդ օրերին ադրբեջանական ուժերը, չնայած ռուսական խաղաղապահ առաքելության ներկայությանը, գրոհով գրավեցին Խծաբերդն ու Հին Թաղերը, հայկական կողմը 9 զոհ տվեց, 8 վիրավոր, գերեվարվեցին 64 հայ զինվորականներ, թեև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի միջնորդած նոյեմբերի 9-ի զինադադարի հենց առաջին կետով մեջբերենք կողմերը կանգ են առնում իրենց զբաղեցրած դիրքերում, մեջբերման ավարտը։ Քարտեզի սահմանների փոփոխությունը պաշտոնական Երևանը լուր տարավ։ Կրեմլը որևէ բացատրություն չներկայացրեց, ցայսօր էլ Խծաբերդից ու Հին Թաղերից գերեվարված հայ զինվորականներից ոմանք դեռ գերության մեջ են Ադրբեջանում, չնայած Ռուսաստանի պաշտոնական ներկայացուցիչները ժամանակ առ ժամանակ հայտարարում են, թե ջանքեր են գործադրում բոլոր հայ գերիներին ազատելու գործում։ Պատերազմից հետո մի քանի տասնյակ գերիներ նաև Մոսկվայի միջնորդությամբ են հայրենադարձվել։ Հաջորդ ուշագրավ դրվագը անցած տարվա օգոստոսին էր, երբ Ռուսաստանի պետական գնումների պաշտոնական կայքեջում ամսի 13-ին հայտնվեց պաշտպանության նախարարության հայտարարությունը, թե ընդունվում են հայտեր, մեջբերենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում տեղակայված Ռուսաստանի պաշտպանության նախարարության զինվորական թաղամասերի զորանոցային բնակելի ֆոնդի համալիր սպասարկում կազմակերպելու և իրականացնելու համար, մեջբերման ավարտը։ Ռուսաստանյան պետական կայքեջում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն նշումը աղմուկ բարձրացրեց լայն հանրությանը հայտնի դառնալուց անմիջապես հետո, սեպտեմբերի 4-ին Ադրբեջանի արտգործնախարարությունը բողոքի նոտա հղեց Մոսկվա, որից հետո Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հանվեց պաշտոնական կայքեջից։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Լեյլա Աբդուլայևան հայտարարեց, որ ռուսական կողմը արձագանքել է, թե տեղի ունեցածը տեխնիկական վրիպակ էր։ Եվ վերջապես Ռուսաստանի պաշտպանության նախարարության պաշտոնական կայքեջում 3 տեղի ունեցածը, որվա առաջին կեսին հաղորդելով, որ դադիվանք էքսկուրսիայի է գնացել ռուս խաղաղապահների մի խումբ, այնուհետև նշված էր, որ մեջբերենք 12-13-րդ դարերի դադիվանք վանքը միջնադարյան Հայաստանի խոշորագույն վանական համալիրներից մեկն է, մեջբերման ավարտը, սակայն արդեն օրվա վերջին դադիվանքի հայկական լինելու հատվածը ջնջվեց Ռուսաստանի ռազմական գերատեսչության կայքեջից։ Արդյոք այս անգամ էլ գործ ունենք ադրբեջանական կողմի բողոքի հետ, հայտնի չէ, բայց դադիվանքի հայկական լինելու մասին տեղեկությունը Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ջնջեց իր կայքից Արցախում հայկական եկեղեցիները աղվանական ներկայացնելու պաշտոնական Բաքվի նախաձեռնության ֆոնին։ Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովը փետրվարի 3-ին լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել էր, թե տեղի ու միջազգային փորձագետներից աշխատանքային խումբ է ստեղծվում, որը այցելելու է հայացված աղվանական հուշարձաններ, ընդգծելով մեջբերենք հայերը հետքեր են թողել մեր հուշարձանների վրա, որի վերաբերյալ այժմ մենք ապացույցներ ենք հավաքում, մեջբերման ավարտը։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի կարծիքով վերենշված յուրաքանչյուր դեպք հարկ է առանձին դիտարկել, և գլխավոր խնդիրը այստեղ պաշտոնական Երևանի փաստացի անգործությունն է նման հարցերում, ի տարբերություն Ադրբեջանի, որը ըստ մեր զրուցակցի հետևողականորեն աշխատում է ռուսական կողմի հետ։ Դա կապված է նաև ռուս-ադրբեջանական հարաբերություններում որոշակի լարվածության հետ, երբ որ հարաբերությունները լարվում են, նմանատիպ հաղորդագրություններ իհայտ են գալիս, կամ խաղապահ առաքելության հաղորդագրությունների մեջ են ավելի սուր ձևակերպումներ տեղ գտնում։ Սակայն ընդհանուր առմամբ ես դա չէի գնահատի որպես Ռուսաստանի ինչ-որ մոտեցում, որովհետև մեծ հաշվով օրինաչափություն էլ չկա ինչ-որ հստակ։ Այսինքն տեղի է ունենում ինչ-որ միջադեպ, ադրբեջանական կողմը, այսինքն ինչ-որ բան է գրում կամ հայտարարում ռուսական կողմը, ադրբեջանական կողմը ճնշում է գործադրում, ռուսական կողմը գնում է
ճնշումների ազդեցության տակ որոշակի որոշումներ է կայացում։ Սա իհարկե լուրջ խնդիր է, որ Գրիգորյանը նաև ուշադրություն հրավիրեց, որ Դադիվանքի հայկական լինելու մասին տեղեկությունը պահպանվել է Ռուսաստանի ռազմական գերատեսչության Զվեզդա հեռուստալիքի կայքում, ինչը նրա խոսքով կարելի է որպես Մոսկվայի յուրահատուկ ուղերձ ընկալել Արցախում հայկական քրիստոնեական տաճարները աղվանական ներկայացնելու Բաքվի ջանքերի ֆոնին։